Բարև ձեզ, Արցախի հանրային հեռուստատեսության առցանց հարթակում այսօր զրուցելու ենք Արցախի հանրապետության պետական նախարար Արթուր Հարությունյանի հետ։ Ասացի Արցախի հանրային հեռուստատեսություն, սակայն փաստացի այս պահին դա չունենք, իսկ թե կառավարությունը ինչ չափով է գործում, փորձելու ենք հասկանալ ու մեր լսարանին ներկայացնել նաև այս զրույցի ընթացքում։ Բարև ձեզ, պարոն Հարությունյան։ Բարև ձեզ։ Մինչ հիմնական հարցերին անցնել, անդրադառնանք սեպտեմբերի 19-ին և դրան հաջորդած ժամանակահատվածին։ Կառավարության գործունեության մասին հակասական են գնահատականները, չնայած բավական կարճ ժամանակ է աշխատել կառավարությունը, ամեն դեպքում այդ պահի պատասխանատվությունը տվյալ պահին գործող կառավարության վրա էր։ Ինչ պայմաններում է աշխատել այս կառավարությունը։ Նախքան հարցազրույցը սկսել է, ես կուզենայի իմ ցավակցությունս հայտնել պատերազմի ընթացքում սեպտեմբերի 19-ին և 20-ին զոհված մեր հերոսնահատակների ընտանիքներին, հարազատներին և բարեկամներին։ Սեպտեմբերի 25-ին Պաշտպանության բանակի վարելիքի պահեստում տեղի ունեցած պայթյունի արդյունքում մահացած մեր հայրենակիցների ընտանիքներին և հարազատներին ու բարեկամներին և շուտապույտ ապակինում ցանկանալ և պատերազմի ընթացքում և պայթյունի ընթացքում վիրավորված մեր հայրենակիցներին։ Իրականում սեպտեմբերի 19-ին, երբ սկսեց պատերազմը, ժամեր անց մենք բոլորս ականատես եղանք, ամբողջությամբ խափանված էր ենթակառուցվածքները, էլեկտրաէներգիայի մատակարարումը, կապի և ինտերնետ կապը ամբողջությամբ խափանված էր, և պատերազմի սկսելուց ժամերած մենք սկսեցինք տարհանում իրականացնել այն բնակավայրերի մեր հայրենակիցներին, որոնք ընդունում էին ադրբեջանական հենց Տիրախում, և ադրբեջանական զորքը շատ մոտ էր գտնվում այդ բնակավայրերին, և անմիջապես տարհանումը իրականացվեց դեպի Ստեփանակերտ և օդանավակայանի տարածք։ Ամբողջ այդ օրը և գիշերը և հաջորդ օրը մենք շարունակեցինք տարհանումը իրականացնել և Ասկերանի շրջանի գյուղերից, և Մարտունու շրջանի, և Մարտակերտի շրջանի գյուղերից, և հաջորդ օրը մոտ 8000-ից ավել տարհանված բնակիչներ ունեցանք Ստեփանակերտում և Մերձակայքում։ Կառավարությունը և այնուհետև նաև քաղաքապաշտպանության շտաբը սկսեցինք իրականացնել տարհանված բնակիչների և կացարանով ապահովելու և սնունդով ապահովելու այդ աշխատանքները։ Նշեցի այդ ծանր պայմաններում, էլեկտրաէներգիայի ամբողջական խախտման պայմաններում, կապի և ինտերնետ կապի խափանման պայմաններում և 14 կացարան տարբեր վայրերում ապահովեցինք Ստեփանակերտ քաղաքում շուրջ 8000-ից ավել տարհանված բնակիչների կացարան ու սնունդի հարցերը սկսեցինք կարգավորել։ Այնուհետև զուգահեռաբար նաև սկսվեց տարհանումը մյուս բնակավայրերի, որտեղ որ ադրբեջանական զորքը այդ մեկ օրվա ընթացքում նաև առաջ էր շարժվում, և սեպտեմբերի 22-ին փաստացի ամբողջ հանրապետության տարածքը շրջանները կտրված էին Ստեփանակերտից, Մարտակերտի շրջանը ամբողջությամբ բաշարման մեջ էր, Մարտունու շրջանը նույն ձև երկու ճանապարհները Ստեփանակերտի հետ կապող արդեն ադրբեջանական զորքերի վերահսկողության տակ էին, և հաջորդ օրերին սկսվեց Մարտակերտի բնակիչների տարհանման աշխատանքները, իհարկե արդեն ռուս խաղաղապահների ուղեկցությամբ, քանի որ անմիջապես տարհանումը անհնար էր իրականացնել, որովհետև նշեցի ճանապարհները արդեն փակ էին, և սկզբից Մարտակերտի շրջանի բնակիչները սկսեցինք տարհանել 2 օր անց նաև Մարտունու շրջանի
բնակիչների տարանումը իրականացվեց եւ նաեւ Ասկերանի շրջանի սկզբնական ժամանակահատվածում մենք փորձում էինք տարբեր ձևով տեղեկատվական շտաբի միջոցով այլ աղբյուրների միջոցով փորձում էինք ներկայացնել մեր անորոշությունը, որպեսզի խոճապային տրամադրություններ չլինեն։ Ներկայացրել ենք մի քանի անգամ, եթե չեմ սխալվում, 3 անգամ մենք հայտարարություններով հանդես եկել կառավարությունը, որ տարանումը սկզբնական շրջանում իրականացնելու ենք այն բնակավայրերի, մեր բնակիչների, որոնք որ արդեն հայտնվել էին ադրբեջանական վերահսկողության տակ, այնուհետև նաև ըստ անհրաժեշտության նաև Ստեփանակերտ քաղաքի մեր բնակիչներին։ Բայց ցավոք սրտի, քանի որ էլեկտրաէներգիայի մատակարարում չկար, կապը խափանված էր, մենք չէինք կարողանում պատշաճ ձևով այդ կատվությունը ներկայացնել մեր հանրությանը, եւ նաեւ կային որոշ խմբեր, որոնք որ խոճապային այդ տրամադրություններն էին մտցնում, ասխոսում էր նրա մասին, որ 3 օր ժամանակ է տրված, ովքեր հասցնեն տեղափոխություն իրականացնեն Հայաստանի Հանրապետություն, կհասցնեն, ովքեր չէ կմնան, այնուհետև նորից մեկ էլ երկրորդ տեղեկատվությունը մտա, որ ինչքան դուրս գան 30,000-ը մնալու են, չեն թողելու, այսինքն այսպիսի տեղեկություններ էր շրջանառվում հասարակության մեջ, և մենք անդադ փորձում էինք այդ տեղեկատվությունները հերքել, փորձել ներկայացնել, որ խոճապի մատնել պետք չի, բայց ցավոք սրտի դա այդքան էլ չէր ստացվում, և անմիջապես այդ օրերի ընթացքում մենք ապահովել ենք տարանված բնակիչների և կացարանով ապահովելու, և ամենօրյա իրենց սնունդն էինք հասցնում տեղափոխել այդ կացարանները, որտեղ որ մնում էին նաև Ստեփանակերտ քաղաքում 2 հանդիսությունների սրաներում կազմակերպել ենք անվճար սնունդ մեր մնացած հայրենակիցների համար, ավելի քան 4,000 մարդու համար 2 այդ սրաներում կազմակերպվել են, մի քանի օր կազմակերպվել էր անվճար սնունդի տրամադրում, տաք սննդի մասին է խոսքը, տաք սննդի տրամադրում, և նույնպես այդ ծանր պայմաններում, երբ արդեն մենք անգամ աշխատողների խնդիր ունեինք, մարդկային ռեսուրսի խնդիր ունեինք նաև վարորդների խնդիր, բեռնատար մեքենաների վարորդների խնդիր, այսինքն այդ օրերի, այդ նաև խոճապային այդ տրամադրությունները, որոնք որ կար մեր բնակչության շրջանում, նաև այդ ազդեցությունն է ունեցել հետագա մեր աշխատանքները կազմակերպելու ընթացքում։ Պարոն Հարությունյան, երբ նկարագրում եք ես մտովի, նորից վերհիշում եմ այդ անցուդարձը, պատերազմից հետո, ավել ճիշտ ռազմական գործողությունները կանգնեցնելուց հետո, կարծես անմիջապես այդ խոճապային տրամադրությունները չկար, ու մեզ համար տհաճ էր, մեր ներկայացուցիչները պետք է գնային և լավ բանակցությունների, այսինքն փաստացի ընդունեցինք ադրբեջանական վերջնագիրը և այլն, բայց այդ վերջնագրում չկար Արցախի բնակչության տոտալ տարհանման պահանջը։ Մի կողմից տարհանումը կարծես սկսվել էր, մյուս կողմից մեր ներկայացուցիչները դեռևս հանդիպումներին գնում էին։ Այդ լավ չպատկերացնելու հիմքերից մեկը կարծես այդ պահից սկսվեց։ Այդպես էլ կար, պատերազմը ավարտվելուց հետո մենք խոսում էինք բանակցությունների, այսինքն բանակցություններ գնալու, նաև այդ օրակարգ ունեինք, բայց քանի որ 2 օր անց ադրբեջանական կողմը սկսեց ամբողջական այդ պաշարումը, այսինքն ես նշեցի, որ սկզբից Մարտակերտի շրջաններ ամբողջությամբ պատերազմը ավարտվելուց 2 օր անց շրջափակման մեջ հայտնվել նաև Մարտունու շրջանի, այսինքն այդ ադրբեջանական զորքերի այդ առաջ խաղացումը դեպի բնակավայրեր և ամբողջությամբ ենթակառուցվածքների խափանումը
ճանապարհների առումով եւ նաեւ Ստեփանակերտին կապող ճանապարհների մասին է խոսքը, հենց այդ հոճապային նաեւ տրամադրությունները սկսեցին ստեղծվել այդ ադրբեջանական կողմի այդ գործողությունների արդյունքում։ Այսինքն փաստացի պատերազմը չէր ավարտել, չէր կրակում հրետանին, բայց զորքը մոտեցել էր բնակավայրերին։ Այո, ճանապարհներին կանգնած էին արդեն։ Կրասնի համայնքի վերևի մասում էր կանգնած արդեն ադրբեջանական զորքը, իսկ մյուս կողմից դեպի Կարմիր շուկա հատվածն էր փակ, դեպի Մարտակերտի հատվածը Դրմբունի Խաչմերուկից էր փակ, դեպի Մարտակերտ քաղաք ճանապարհն էր փակ, ասինքն սկզբնական շրջանում այդ ճանապարհները աշխատում էին եւ երկու օր անց, երբ որ արդեն այդ ճանապարհները սկսեցին արդեն փակվել ադրբեջանական կողմից, այդ հոճապային տրամադրությունները հենց այդտեղից սկսվեց։ Եվ նաեւ մենք դրա համար մեր հայտարարություններում, մեր տեղեկատվական շտաբով մենք մի հայտարարության մեջ նշել էինք, որ այս պահին իրականացվում է միայն տարանումը այն բնակավայրերի, որոնք որ հայտնվել են ադրբեջանական վերահսկողության տակ կամ մոտ են գտնվում ադրբեջանական զորքերը այդ բնակավայրերին։ Դրա համար այդ հայտարարություններով փորձում էինք կարգավորել տարհանման հենց այդ գործընթացը։ Եվ քանի որ նաև օթանավակայանի տարածքում կար մեծ քանակի տարհանված մեր հայրենակիցներ, որոնց համար նաև վրաններ էին տեղադրել, սնունդն էին ապահովում և նաև ռուսական խաղապահ զորակազմի տարածքում էին կացարաններով ապահովել այդ մարդիկ, դրա համար մենք առաջի հենց տարանումը սկսեցինք այնտեղից, որովհետև այդտեղ գտնվում էին հենց այն բնակավայրերի մեր հայրենակիցները, որոնք որ արդեն հայտնվել էին ադրբեջանական վերահսկողության տակ։ Կառավարության առնվազն մի մասը, կարելի ասել, վերջիններից մեկը դուրս եկավ Արցախի Հանրապետությունից։ Այսօր կառավարությունը Արցախի Հանրապետությանը ինչ չափով է պահպանվում։ Սահմանադրական բոլոր մարմինները իրենց ղեկավարներով շարունակում են զբաղեցնել հասարակական հիմունքներով այդ պաշտոնները և ըստ էության բոլոր մեր սահմանադրական մարմինները հենց այդ հրամանագրով պահպանելու և հետագայում նաև որոշակի նաև աշխատանք կատարելու անհրաժեշտության դեպքում նաև այդ աշխատանքներն են իրականացվելու։ Այս կառուցվածքով ու կազմով կառավարությունը ինչ գործնական հնարավորություններ ունի, մեր քաղաքացիները որ դեպքում պետք է դիմեն Արցախի, որ դեպքում Հայաստանի կառավարությանը։ Այս պահի դրությամբ Արցախի Հանրապետության կառավարությունը որևէ ծրագիր այս պահին չի կարող իրականացնել, քանի որ ֆինանսական ռեսուրսների բացակայության պայմաններում բնականաբար ծրագրեր չեն կարող իրականացնել։ Ամբողջությամբ մեր հայրենակիցների սոցիալական, առողջապահական, կրթական և այլ հարցերի վերաբերյալ կարգավորումները տրվում են Հայաստանի Հանրապետության կառավարության կողմից, ասինքն ամբողջ վարտավորությունը ստանձնել է Հայաստանի Հանրապետության կառավարությունը։ Մենք ունենք տարբեր ձևաչափերով համագործակցության, հանդիպումների, քննարկումների օրակարգ և այդ ընթացքում կարողանում ենք ապահովել, այսպես ասենք, մեր ժողովրդի խնդիրները, մեր բնակիչների խնդիրները ներկայացնել առաջարկների տեսքով Հայաստանի կառավարությանը, որպեսզի կարողանանք այդ սոցիալական հոգսերը թեթևացնել կամ ծրագրերը ավելի արդյունավետ դարձնել։ Բռնի տեղահանվածները ունեն բազմաթիվ խնդիրներ, որոնց պատասխանները չեն ստանում նաև Հայաստանի Հանրապետությունում գործող հումանիտար կենտրոններում։ Խոսքը վերաբերում է փաստաթղթերի վերականգնմանը, հաշվառմանը, նպաստների շահառու լինելու կամ չլինելու թեմաներին, նաև ժամկետային զինծառայողների թեման ունենք։ Այս հարցերով ում պետք է դիմել։ Մենք ըստ պայմանավորվածության իրականացնում ենք հիմա հանձնման ընդունման գործընթաց, ասինքն այդ բոլոր
տեղեկատվական բազաները, որոնցով պետք է սպասարկվեն մեր քաղաքացիները, հանձնում ենք իրականացնում Հայաստանի համապատասխան գերատեսչություններին և տեղեկացնենք, որ կա արդեն բացված սպասարկման կենտրոններ Փարաքյար համայնքում, Նայիրի 42 հասցեում սպասարկման կենտրոնն է, Շմարս կենտրոններում միասնական սոցիալական ծառայություններն են իրականացնում այդ սպասարկման աշխատանքները և ամբողջական գործընթացը ավարտվելու պես այդ սպասարկումը արդեն ամբողջը իրականացվելու է Հայաստանի Հանրապետության կառավարության համապատասխան գերատեսչությունների կողմից։ Ձեր նշած հասցեում Փարաքարի կենտրոնում փաստացի չկա թեր հեռախոսահամար, այսինքն դեռ խնդիրներ ունենք։ Նույնիսկ եթե այդ կենտրոնը ամբողջությամբ կահավորվի, արդյոք միայն մեկ կենտրոնը բավարար կլինի արցախցիների հարցերին պատասխանելու համար։ Կենտրոնում չկա թեժգիծ, բայց թեժգիծ ընդհանուր գոյություն ունի և իհարկե սպասարկման կենտրոնները դեռ նոր են բացվել, կարող են լինել որոշակի խնդիրներ, տեղեկատվության բացակայության, բազաների բացակայության պատճառով, բայց ժամանակի ընթացքում մի քանի օրվա մեջ մենք այդ բազաները, երբ որ ամբողջությամբ արդեն տրամադրվի համապատասխան գերատեսչություններին, սպասարկումն էլ կարծում եմ ավելի որակյալ կդառնա և հարցերի պատասխաններն էլ ավելի հստակ կլինեն։ Քանի որ տեղեկատվության մասին խոսեցիք, տեղեկատվության պակասը այսօր էլ կա և տարբեր տեղերից այդ պակասը լրացվում է, ասենք X գերատեսչությունը հրավիրում է իր աշխատակիցներին, հանձնում աշխատանքային գրքույկները, մյուս գերատեսչությունը ասում է դեռ սպասեք, նրանք, ովքեր ազատվում են աշխատանքից, ազատվում են առանց վերջնահաշվարկի, կա ընդհանուր մոտեցում, որը կարելի է հրապարակային ներկայացնել և բոլորը իմանան, որ բոլորի համար գործում է այդ նույն բանաձևը։ Ինչ վերաբերում է վերջնահաշվարկներին, իհարկե դուք ճիշտ նշեցիք, դա օրենքով սահմանված է, եթե աշխատակից ազատվում է աշխատանքից, պետք է վերջնահաշվարկ ստանա և արձակման նպաստ, բայց քանի որ մենք, ես նշեցի, որ մենք ֆինանսավորում չունենք, ֆինանսական որևէ ռեսուրս չունենք, դրա համար այդ վերջնահաշվարկները բավականին մեծ գումար է կազմում և մենք որպես պարտավորություն դա ունենք հաշվարված Արցախի Հանրապետության կառավարությունը որպես պարտավորություն հաշվարված է, բայց քանի որ ֆինանսական ռեսուրսը չկա, բացակայում է, դրա այդ պատճառով մենք չենք կարողանում վճարել, ասենքն դա բոլորի համարը միասնական մոտեցում է։ Ոչ մեկը վերջնահաշվարկ չի ստանա։ Այո, ոչ մեկ վերջնահաշվարկը, երբ որ գումարը ամբողջական ունենանք, այդ ժամանակ կարող ենք բոլորին տրամադրվել ոչ մասամբ։ Ինչ վերաբերում է աշխատանքային գործունեությունների տրամադրման և մնացած բոլոր գործընթացներին, իհարկե տարբեր գերատեսչություններ, քանի որ աշխատակիցներն էլ ոչ բոլորն են գտնվում Երևանում կամ ոչ բոլորին է հնարավորություն ունենում միանգամից հավաքվել մի տեղ և այդ գործընթացները իրականացվել, դրա համար գերատեսչությունները ըստ իրենց հարմարության այս պայմանավորվածության է իրականացում այդ աշխատանք։ Ընդհանուր առմամբ աշխատանքից ազատվելու դեպքում իհարկե բոլորն է ստանում են իրենց աշխատանքային գրքույկները և դա գերատեսչությունները իրենք ըստ իրենց պայմանավորվածության իրականացնում են։ Հաջորդ հարցը սելի փաստաթղթերին է վերաբերելու, այս դեպքում անձնագրերի մասին է խոսքը, վերջին օրերին ավելի ակտիվ քննարկվում է այդ թեման, եթե կարճ, ապա կարող ենք ասել, որ Արցախի Հանրապետության քաղաքացիները գործող անձնագիր փաստացի չունեն։ Առաջարկվող ելքը Հայաստանի Հանրապետության կառավարության կողմից երկուսն է. կամ փախստականի կարգավիճակ, ավելի պարզ ասած, կամ Հայաստանի Հանրապետության քաղաքացի։ Արցախի Հանրապետության կառավարությունից չենք լսել պարզաբանում, որ տարբերակի դեպքում բնակիչը ինչ իրավունքներ և պարտականություններ է ունենալու։ Իհարկե, դա ճիշտ եք նշում, այսօր ամենաքննարկվող հարցերից մեկն է և ամենաշատ հնչող հարցը այն է, որ
ժամանակավոր պաշտպանության կարգավիճակը ձեր նշած փախստականի կարգավիճակից Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն ստանալու դեպքում զրկվելու են արդյոք այն աջակցության ծրագրերից, որոնք որ գործում է եւ որոնք որ նաեւ նախատեսում է իրականացնել Հայաստանի Հանրապետության կառավարությունը մեր նախնական քննարկումների արդյունքում այդ հարցին պատասխանը եղել է ոչ չեն զրկվելու, այսինքն այն մեր հայնակիցները, ովքեր որ հենց առաջի այդ ժամանակավոր պաշտպանության կարգավիճակը սահմանելու պես բոլորը հայտնում են այդ կարգավիճակում, այնուհետև դեղից է որոշում տեղափոխում Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն ստանալու Հայաստանի բնակչության ռեգիստրում գրանցվելու, հաշվարվելու, թե այդ կարգավիճակում շարունակելու։ Դրա համար տեղափոխությունը ժամանակավոր պաշտպանության կարգավիճակից, այսինքն Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն ստանալը, ըստ նախնական մեր քննարկումների պատասխաններ այնպես էր, որ աջակցություններից շարունակելու են օգտվել բոլոր այն հայրենակիցները, ովքեր սկզբնական ժամանակահատվածում ունեցել են ժամանակավոր պաշտպանության կարգավիճակ։ Այս ոլորտում հարցերը մի փոքր ավելի շատ են եւ նույնիսկ դժվար է պատկերացնել այս վիճակում կարող ենք պատասխանել, թե ոչ։ Ասենք վաղը հնարավորություն ստեղծվի Արցախի բնակչությունը վերադառնա Արցախ, ինչ կարգավիճակով, եթե արդեն ունի Հայաստանի Հանրապետության քաղաքացի, կամ եթե մի քանի տարի կշարունակի փախստականի կարգավիճակով ապրել Հայաստանի Հանրապետությունում, արդյոք այդ ընտանիքի երեխան, տղաերեխան 18 տարեկանից հետո պետք է գնա զինծառայության։ Այսինքն հարցեր կան, որոնց պատասխանները դեռ չկա։ Տեսեք, ժամանակավոր պաշտպանության կարգավիճակը եւ Հայաստանի Հանրապետություն քաղաքացի լինելու դրանք տարբեր իրավունքներ ու պարտականություններ են սահմանված։ Հայաստանի Հանրապետության քաղաքացի դառնալու դեպքում ամբողջ իրավունքներն ու պարտականությունները համակրված են եւ սահմանադրությամբ եւ Հայաստանի Հանրապետության օրենսդրությամբ եւ ձեր նշած զինվորական զինծառայության պարտականություններն է այդտեղ նշված եւ մնացած բոլոր պարտականությունները, որոնք որ սահմանված են Հայաստանի Հանրապետության քաղաքացիների համար։ Քաղաքացի դառնալու դեպքում ամբողջ իրավունքներն ու պարտականությունները իհարկե նույնպես գործելու են նաև մեր հայրենակիցների համար։ Իսկ ժամանակավոր պաշտպանության կարգավիճակի մասով դեռ կան որոշակի հարցեր, որոնք ընթացքում պետք է լուծումներ ստանան եւ նաեւ այդ ամենի մասին պարզաբանումներ են ներկայացվելու մեր հայրենակիցները, որպեսզի իմանան իրենց իրավունքներն ու պարտականությունները հետարումով։ Մի քանի օր առաջ Հայաստանի սոցապնախարարությունը պարզաբանում ներկայացրեց կենսաթոշակների եւ նպաստների մասով, այսինքն այնտեղ շեշտվեց, որ պարտադիր չէ ստանալ քաղաքացիություն, որպեսզի համարվեն կենսաթոշակառուներ կամ նպաստառուներ։ Ընդամենը պետք է հաշվառման հասցե ունենալ, անձնագրի մեջ Հայաստանի Հանրապետությունում հաշվառման հասցե ունենալ եւ ըստ այդմ օնլայն հարթակում լրացնելով այդ տվյալները ավտոմատ կերպով համարվելու են որպես Հայաստանի Հանրապետության կենսաթոշակառուներ եւ ստանալու են եւ թոշակները եւ նպաստները, բայց արդեն Հայաստանի Հանրապետության օրենսդրությամբ սահմանված հաշվարկներով։ Այսինքն կարող են չստանալ Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն, բայց ստանալ թոշակ նպաստ։ Պարոն Հարությունյան, մեկ այլ թեմա վերաբերում է Արցախի Հանրապետության կառավարության եւ Հայաստանի Հանրապետության կառավարության հարաբերություններին։ Տարածված կարծիքն այն է, որ այդ հարաբերությունները շատ վատ են, անգամ շատ դեպքերում հանդիպումներ չեն կայանում։ Մյուս կողմից էլ տեղեկություններ կան, որ տարբեր առիթներով, տարբեր հարթակներում դուք հանդիպումներ ամեն դեպքում ունենում եք Հայաստանի Հանրապետության ձեր գործընկերների հետ։ Դա ինչպես եք մեկնաբանում։ Իրականում այդպես էլ կա, մենք բարբերաբար հանդիպումներ ունենում ենք Հայաստանի կառավարության հետ եւ բարձրաձայնում քննարկում առաջարկություններ ներկայացնում այն խնդիրների մասով, որոնք որ այս ժամանակահատվածում առաջացել են մեր հայրենակիցների մոտ։ Իսկ հարցերը բազմաթիվ են, վերաբերվում են բոլոր
ոլորտներին. Սոցիալական, կրթական, առողջապահական, տնտեսական եւ այլ մնացած բոլոր ոլորտներում ունենք բազմաթիվ խնդիրներ, որոնց մի մասը ունեն արդեն ստացած լուծումներ, մի մասը ընթացքում քննարկումների ընթացքում են, ասինքն փորձում ենք ապահովել այդ կոմունիկացիան մեր հայրենակիցների եւ Հայաստանի Հանրապետության կառավարության կողմից այդ ծրագրերի ավելի արդյունավետ իրականացնելու համար. Մեր կառավարության ներկայացուցիչները, այսպես ասենք, նախկին պաշտոնյաները կամ պաշտոնյաները, որ դեռ շարունակում են աշխատել, ինչպես նշեցիք, հասարակական հիմունքներով, ռեալ հնարավորություն ունեն մասնակցելու արցախցիների խնդիրների լուծմանը, չեմ ասում ֆինանսական, այլ թեկուզ քննարկումներին, խորհրդատվական կամ ինչ որ պաշտոններում արդեն Հայաստանի Հանրապետությունում նշանակվեն եւ սկսեն աշխատել։ Աշխատանքի մասով չեմ կարող ասել, այս պահին որևէ թեկուզություն չունեմ աշխատանքի տեղավորվելու, ասինքն այդ խոսքը վերաբերում է պաշտոնյաներին։ Ինչ վերաբերում է քննարկումներին, իհարկե մենք պարբերաբար մեր կառավարության, այսպես ասենք, ոլորտային քննարկումներ ունենում ենք, խնդիրները վերանում ենք, առաջարկություններ ենք ձևավորում եւ ես նշեցի մեր հանդիպումների ժամանակ նաեւ բարձրաձայնում այդ խնդիրները։ Ելի մի քանի հարց ֆինանսական թեմաների մասին, խոսքը հիմնադրամների գումարները որոշ պաշտոնյաների կամ նրանց մերձավորներին արտոնյալ պայմաններով վարկեր տրամադրելու, հատկապես վերջին շրջանում բռնատեղահանումից առաջ որոշ պաշտոնյաների անշարժ գույքը կառավարության կողմից գնելու մասին է։ Սոցցանցերում սա բավական ակտիվ քննարկվում է եւ ժամանակ առ ժամանակ նաեւ անուններ են հրապարակվում։ Դրա մասին ասելիք ունեք։ Մենք մի քանի անգամ արդեն այս վերջի ժամանակաշրջանում անդրադարձել ենք այդ հրապարակումների, այդ կեղծ տարածվող տեղեկությունների մասով եւ հերքել ենք դրանք, նաեւ հաշվետվություն է ներկայացվել այդ ժամանակահատվածում, ինչ գումարներ է ծախսվել, ինչ ուղղությամբ եւ ամբողջությամբ են գումարները եւ գանձապետական հաշվի եւ գանձապետական ծրագրերի միջոցով իրականացված ծախսեր են, որոնք ամբողջությամբ համապատասխանում են մեր բյուջետային համակարգի մասին օրենքի պահանջներին, ասինքն ամբողջությամբ այդ գումար ծախսված գումարները եւ ուղղությունները եւ ստորագրությունները եւ ամեն ինչ համապատասխան, ասինքն չկա որևէ իրականացված ծախս, որը չի համապատասխանում օրենսդրության։ Այդպիսի տեղեկությունները շատ հեշտ ստուգվող տեղեկություններ են, ասինքն ամբողջությամբ դրանք եւ այդ խոսքը գնաց անշարժ գույքի կամ շարժական գույքի առուվաճարքի գործարքներին, դրանք ամբողջությամբ եւ բազաներում պետք է Երևան եւ եթե գումարները դուրս են եկել բանկային հաշիվներից, բանկային հաշիվների շարժերով, ասինքն դրանք շատ հեշտ ստուգվող տեղեկություններ են կամ փոխառություններ են տրամադրվել։ Մենք նաեւ տեղեկատվական շտաբի միջոցով հորդորել ենք այդպիսի տեղեկություններ տարածողներին կամ տեղեկություն ունեցողներին, որպեսզի դիմեն Հայաստանի Հանրապետության իրավապահ մարմիններին, եւ այդ մեր հորդորներից հետո, երբ որ մենք տեսանք, որ չկա որևէ հաղորդում հնարավոր հանցագործությունների մասին, Հանրապետության նախագահի կողմից գրություն է ուղարկվել Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազություն եւ հատուկ նշվել այդ գրառումները, այդ տեղեկատվությունը, որի մասին դուք խոսեցիք, որպեսզի Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազության կողմից ամբողջությամբ ստուգվեն այդ տեղեկատվությունը, եւ եթե լինի որևէ օրենսդրական խախտում, օրենքի ողջացտության պատասխանատվության ենթարկեն այն մարդկանց, ովքեր որ այդ օրենքները խախտել։ Սպասենք իրավապահներին, մինչ այդ ինչու աշխատավարձները սեպտեմբերի համար չվճարվեցին 100%-ով։ Մենք երբ որ արդեն ամբողջությամբ տեղանվեցինք Հայաստանի Հանրապետության տարածք, մենք գանձապետական հաշվում ունենք նացորդ, մենք այդ մասով էլ նաև տեղեկատվական շտաբով ստիպած եղանք այդ ամենը ներկայացնելու մեր նացորդների մասին, աշխատավարձի ֆոնդի մեր ընդհանուր չափերի մասին, այնտեղ ամբողջությամբ կար, եւ մեր ընդհանուր աշխատավարձի ֆոնդը պետական մարմինների եւ մեր ունեցած
ֆինանսական ռեսուրսները կազմում էին այդ ընդհանուր թվի 85%. Դրա համար մենք մեր ունեցած ֆինանսական ռեսուրսներին համամասնորեն վճարեցինք աշխատավարձերը, իհարկե 15%-ները նաև նույնպես ինչպես վերջնահաշվարկները մնացին որպես պարտավորություն Արցախի Հանրապետության կառավարության։ Եվ ֆինանսական ռեսուրսներ ունենալու դեպքում եւ աշխատավարձերի 15%-ները եւ վերջնահաշվարկները եւ արձակման նպաստները դրանք ամբողջությամբ հաշվարված են որպես պարտավորություն Արցախի Հանրապետությանը։ Ընթացքում խոսեցինք, բայց առաջարկում եմ վերջում մեկ անգամ եւս հստակեցնենք թոշակ նպաստների թեման, մանավանդ շահառուների ամենամեծ խումբը ունենք հենց այս թեմայի շրջանակում։ Բռնատեղահանված շահառուն ինչ պետք է անի թոշակ նպաստ ստանալու համար, պետք է արդեն սկսի թղթերը կարգավորել, գրանցվել, թե ամեն ինչ կարգավորվելու է ինքնաշխատ ձևով։ Ըստ մեր նախնական քննարկումների, ուրեմն հոկտեմբերի 1-ի դրությամբ, ովքեր որ հանդիսանում էին Արցախի Հանրապետությունում կենսաթոշակառուներ, այսինքն նշանակված էր կենսաթոշակը, իրենց համար լրացուցիչ փաստաթղթեր ներկայացնելու կամ որևէ տեղ այցելելու անհրաժեշտություն չլինելու, իրենք online հարթակում գրանցվելու են, ուղղակի պետք է լինելու մեր թոշակառուների եւ նպաստառուների համար հաշվառման հասցե ունենան, որտեղ որ այս պահին հաշվառված են։ Իհարկե այստեղ կան հարցեր, որ կարող է վարձակալությամբ մնալու դեպքում տանտերերը չթույլատրեն հաշվարվեն այդ հասցեով, դրան էլ կա լուծում, այսինքն այդտեղ ներկայացվում է դիմում տվյալ շրջանի ոստիկանության բաժին, ոստիկանության համապատասխան ծառայողները հավաստիացնում են, որ անձը բնակվում է այդ տարածքում եւ դա հիմք է հանդիսանում, որպեսզի անձնագրում հաշվարման վայրը նշվի, տվյալ հասցեն, որտեղ փաստացի բնակվում է մեր քաղաքացին։ Եվ այդ online հարթակում տվյալները լրացնելուն պես ինքնաշխատ ձևով թոշակառուն համարվելու է արդեն ընդգրկված Հայաստանի Հանրապետության թոշակառուների ծրագրում։ Եվ իր նպաստը ստանալու է ներողություն սեպտեմբեր ամսվանից հաշված, թե որ պահից գրանցվի։ Միջև հոկտեմբերի 1-ը սեպտեմբեր, բնականաբար մենք հիմա մնացորդներ ունենք, դրանք վճարելու ենք սեպտեմբեր ամիսն էլ ներառյալ։ Հոսքը վերաբերվելու է հոկտեմբեր ամսվան, դեռ քննարկման փուլում է հոկտեմբեր այս հոկտեմբեր ամսվա հաշվարկը կատարվելու է, թե չի կատարվելու, բայց սկսած արդեն նոյեմբերի 1-ից կապ չունի երբ այդ գրանցումը տեղի ունենալու, ըստ էության թոշակառուն հաշվարվելու, հենց հաշվարվելուն պես սկսելու է արդեն համարվել որպես Հայաստանի Հանրապետության թոշակառու։ Իսկ նրանք, ովքեր դեռ կենսաթոշակի հարցում նշանակված չէ, դիմելու են, այո, ելի նույնպես հաշվառումը պետք է ունենան, դիմելու են միասնական սոցիալական ծառայություններ, ամեն մեկը իր բնակության վայրի միասնական սոցիալական ծառայություններ եւ նույն ձև ինչպես մենք էինք ժամանակ իրականացնում թոշակների նշանակումը, դա տեղի ունենալու արդեն Հայաստանի Հանրապետության միասնական սոցիալական ծառայությունների կողմից։ Պարոն Հարությունյան, եւ վերջում եւ նաեւ շատ կարեւոր է, որ հիմա քննարկվում է եւ փոփոխություններ իրականացվելու օրենսդրական, որպեսզի աշխատանքային ստաժերը, որոնք որ ունեցել են Արցախի Հանրապետությունում, որպեսզի նույնը օգտագործվի նաև այստեղ, այս աշխատանքային ստաժը հաշվի առնի նաև թոշակ նշանակելուց այստեղ։ Կուտակային կենսաթոշակների մասին ասելիք կա։ Կուտակային կենսաթոշակների մասով մենք քննարկումներ իրականացել ենք, առաջարկություն ունենք, փորձենք, եթե օրենսդրական որևէ խոչընդոտ չլինի, մեր հայրենակիցների կուտակված կենսաթոշակային գումարները հետ վերադարձնել շահառուներին։ Շահառուներին, այո, եթե հնարավորություն լինի, օրենսդրական այդ հնարավորությունը ունենանք, փորձենք հետ վերադարձնել,
Իսկ առաջկայում արդեն աշխատանքի անցնելու դեպքում նոր կուտակվող գումարներ, այսինքն նոր սկսեի կուտակվել գումարներ։ Զրոյից։ Առաջարկությունը ամենայն դեպս կա, դեռ քննարկումների ընթացքում է, երբ որ տեղեկատվություն լինի այդ առումով, իհարկե հայտարարություններ լինելու են։ Շնորհակալություն պարզաբանումների համար, պարոն Հարությունյան։ Հիշեցնեմ, որ զրուցեցինք Արցախի Հանրապետության պետական նախարար Արթուր Հարությունյանի հետ։ Այսքանն ենք նախատեսել, մնացեք խաղությամբ։